Բարև ձեզ, շատ ուրախ եմ այսքան պատկառելի դեմքեր տեսնեմ առայժմ չնստած։ Առայժմ չէ։ Նստացեք։ Վանդակների հետևը, ճաղերի հետևում չէ, որովհետև ամեն կատակը ունի իր մեջ ճշմարտության երանգ, մենք այսօր ապրում ենք մի ժամանակահատվածում, երբ որ, չգիտեմ, խոսքի, լայքի, հայացքի, հայ մնալու, դե լավ սենց ասենք, իրավունքի համար մարդիկ գնում են և նստում են և մարդկանց բռնում և նստացնում են։ Մարդիկ կարան համաձայնվեն, չհամաձայնվեն, գլուխ ցավացնեն, էդի տենց է։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, ապա այո, ես ներկայացնում եմ այն քաղաքական ուժը, ումից լկտիաբար գողացան ձայները, որ ավելի խորքային հասկանանք ինչ է կատարվել, ոչ թե գողացան լոկ ձայները, մենք հաճախակի օգտագործում ենք այն բառակապակցությունները, որոնք չեն արտացոլում իրավիճակի խորությունը։ Գողացել են մարդու հիմնարար իրավունքը, կապ չունի, ինքը սատարում է իշխանությանը, ընդդիմությանը, չգիտեմ, Պողոսին, Պետրոսին և այլն, դրա մեջ չի հարցը, Պողոս Պետրոսի պետքի է։ Բայց մարդիկ ունեն իրավունք, իրենք որոշեն ոնց են ապրում երկրում։ Առաջին նշույլը, երբ որ երկիրը դադարում է դառնալ երկիր, այլ դառնում է լվացքի մեքենա կիսով չափ մսաղած, երբ որ այն դե նստած, մարդիկ որոշում են, թե մենք ինչպես պետք է ապրենք։ Բարգավաճ Հայաստանի հետ կատարված ինքը ակնհայտ ցույց տվեց, որ իշխանությունը, որը հիմնվել էր, կհիշեք, չէ, 18 թվականից մինչև 26 թվականի հունիսի 6-ը, եթե ընդդիմախոսը խոսում էր, ինչ էին ասում, ասում էին, ախպեր, ինչ ուզում ես խոսա, մենք ունենք լեգիտիմություն, մեզ մարդիկ վստահ, կարող է ազգը որոշել է գնա ինքնասպանվի, ինչ եք դուք տես ներվային անում, կա լեգիտիմություն։ Ամսի 8-ի գիշերը մենք բոլորս ականատես եղանք խուժանավարի ուղղակի ընտրական թե օրենսգրքի, թե մարդու իրավունքների, թե մարդու առհասարակ ձայնի, իրավունքի, չգիտեմ, ոչնչացում կասեք, մարդու իրավունքի բռնաբարում կասեք, ձայնի իրավունքի, չգիտեմ, ոնց ուզում եք, ինչ էպիթետ ուզում եք վերցնեք, մենք տեսանք դա, երբ որ ափալ-թափալ պանիքիդայի դեմքով դուրս են գալի և հայտարարում են, որ հաղթել են, երբ որ ժամը 2-ին կներեք 10% հաշված չէր ձայների, արդեն հայտարարում է հաղթանակի մասին, ընդ որում կրկին հասնց սաղ պանիքիդայի դեմքերով, իրենք գիտեն, չէ իրական պատկերը, բայց հիմա ես չեմ ուզում խոսեմ իշխանությունների մասին, ես ուզում եմ խոսեմ շատ կարևոր մի բանի մասին։ Բարգավաճ Հայաստանի ձայները չեն տարել, 60,000 ձայնը, դա միայն Բարգավաճ Հայաստանի ձայնը չի, դա բոլորի, նույնիսկ այն մարդկանց, ովքեր աշկով աշկ չունեն Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ, այդ մարդկանց հիմնարար իրավունքն է, նույնիսկ եթե մարդու մտավոր ունակությունը թույլ չի տալի դա հասկանալ։ Մենք փորձում ենք հիմա աշխատել և ճիշտ ենք անում և շնորհակալություն պարոն Թավադյանին, իրավական նորմերով, բայց դա նման է մի իրավիճակի, երբ որ այրվում է շենքը և մենք փորձում ենք հասկանալ մեր տնային գրքույկի մեջ ինչա գրված, տունը վառվում է, պաժար է, մարդիկ են վազվզում են, մեկը նստած ասում է, լավ է որ վառվում է, այն մյուսը նստած ասում է, ես պաժարնիկ չեմ, ես չեմ խառնվում կանչը, տենց մարդիկ չէ, ես քաղաքականության մեջ չեմ խառնվում, այդ ես նստած տունը վառվում է, ինքը չի խառնվում, բայց այն ինչ այսօր արվում է, նույն Բարգավաճ Հայաստան կուսակցության ղեկավարի հանդեպ, Գագիկ Ծառուկյանի հանդեպ, որը պարզապես ուղղակի մարդու մտքով չեն անցնում, չէ որ սենց բան հնարավոր էր։ Դա կատարում է ոչ միայն Բարգավաճ Հայաստանի, դա կատարում է ոչ միայն Գագիկ Ծառուկյանը, դա կատարում է նույնիսկ այն մարդկանց, ովքեր մինչ այսօրս կան, տարբեր մարդիկ կան, սատարում են իշխանությանը։ Քաղաքագիտական նորմը
քաղաքագիտական իրողությունը, քաղաքագիտական ֆունդամենտը ոչ ոք չի կարող հերքի։ Հեղափոխությունը միշտ խժռում է իր տերերին։ Ու հիմա մենք տեսնում ենք մի process, երբ որ իսկ ով էր տերը հեղափոխության, այսպես կոչված, որտեղ հեղափոխություն չէր իմ օրինակ, ժողովուրդը։ Խժռում են ժողովուրդը։ Ինչ պետք է անել։ Ես մի անգամայն համաձայն եմ գործընկերների հետ, ես բազմաթիվ անգամ Հայքի հետ եմ խոսացել այս թեմայով, ես բազմաթիվ անգամ հնարավորություն եմ ունեցել Տիկին Կոստանյանի հետ խոսել, Մենուայի հետ, Սողոմոնյանի։ Ինչա պետք անել։ Այնինչ այսօր այստեղ քննարկվում է, մենք բոլորս էլ երեխա չենք, չէ՞, մենք հասկանում ենք, որ այսօր սա այս process-ները անհնար է։ Եկեք ճիշտը խոսենք։ Ինչ որ մեկը այստեղ կա, որ կասկածում է, որ սահմանադրական դատարանին, եթե SMS գա, օրինակ սահմանադրական դատարանը որոշի, որ Հայաստանի Հանրապետությունը գտնվում է Անտարկտիդայում եւ պետք է շարժվի համաձայն, չգիտեմ, Անտարկտիկ տենց օրենքների։ Սահմանադրական դատարանի կներեք եզրակացությունը բողոքների հանդեպ դա իրականում որպես իրավաբան կարծում եմ իրավաբաններին շատ հետաքրքիր, գիտեք չէ ոնց է, խորհուրդ կտամ բոլորդ կարդաք, որ սահմանադրական դատարանը Բարգավաճ Հայաստան, Ուժեղ Հայաստան, Դաշին, Միասնության թևեր, դուք գրեթե բոլոր բողոք ներկայացրած քաղաքական ուժերի բողոքը վերցնում է, իր եզրակացության մեջ փաստացի գրում է, որ տղեկ ճիշտ եք ասում, դուք ճիշտ եք, այդ խախտումները եղել է, մենք չենք ասում չի եղել։ Եղել է, որ 3000 հոգի ոչ թե ձայներն են գողացել, ընդհանրապես զրկեցին ընտրելու իրավունքից, 3 ընտրատեղամասերում, երբ որ չեղարկեցին ու ասեցին չէ, նոր ընտրություն չի լինի։ Ասում են ճիշտ եք ասում, ամեն ինչ էլ եղել է, սալդատել են բերել, զինվորել են բերել, անհամաչափ ուղղակի ճնշումներ են եղել, տերոր ա եղել, այդ ամեն ինչ եղել է, բայց ներող չեն կարող ոչի բան անել։ Սահմանադրական դատարանը ինչի համար է, եթե իրանք նրա համար էին, որ մեզ մեր դարդերը պատմեին, մենք առանց դրա իրանց ամեն ինչ ինչ որ պետք է պատմել էին։ Այսինքն ես չեմ տեսնում հնարավորություն այս պարագայում Հայաստանի Հանրապետությունում նույնիսկ սահմանադրական դատարան դիմելով, նույնիսկ չգիտեմ ես անօրենտիր ազգային ժողովուրդ նրանք ինչ կլինեն։ Բոլորը զգացել եք, չէ՞, սրտատրոփ սպասում են այդ շոուին, այդ ինչ ա լինելու այնտեղ։ Սպասում են։ Ստեղ խնդիրը ավելի շուտ խորհրդային է։ Մենք պետք է հասկանանք հետևյալը, որ այսօր այս հարթակում, եւ ես շնորհակալություն եմ հայտնում այս հարթակի հեղինակներին, ձևավորվում է այն ապագայի տեսլականը իրավական առումով, որը պետք է ապահովի, որ հանկարծ չկրկնվի այն քաղաքագիտական իրավական առումով խուժանությունը, որի պայմաններում մենք այսօր ապրում ենք։ Սա է ամենակարևորը, որովհետև ի տարբերություն ոմանց հայ ազգը եւ մեր հայրենիքը հարատև է։ Իսկ բոլորը գնացող են, չկա հավերժ իշխանություն։ Հիմա այդպես վատ բան եմ ասում, ոչինչ տես, քաղաքագիտական նորմ ասել, իսկ հայրենիքը հավերժ է։ Abonent դեպքությամբ եթե հարցեր կան, հա։ Պարոն Աբովյան, բարև ձեզ, ես անցած անգամ ասեցի, որ այս հարթակը ազգային ժողովից ավելի մի քանի մետր բարձր է, աշխարհագրական տեսակետից մենք կարող ենք դիտարկենք, որ մենք ավելի բարձր ենք եւ այդ բարձրությունը մենք պետք է հետագայում աշխատենք պահել։ Հիմա դուք նշեցիք Բարգավաճ Հայաստանի կուսակցության հանդեպ կատարածը եւ ստեղ կա երկու կողմ շահառու։ Առաջինը դա կուսակցությունն է, երկրորդը ընտրազանգվածը եւ ժողովուրդը ընդհանրապես, որը ընտրել է Բարգավաճ Հայաստան։ Երկուսն էլ պետք է ինչ անեին, ըստ երևույթի համագործակցեին, համակարգվեին կուսակցության կողմից։ Սակայն այդ ամեն ինչը մենք չենք տեսել։ Ստեղ իրավական կողմով դատի տալը կենտրոնական ընտրական հանձնաժողովի, սահմանադրական դատարանի որոշմանը, միջազգային ատյաններում դուք ունեք այն ռեսուրսը, կուսակցությունների նկատի ունեմ, որ այդ ամեն ինչը կարող է անի։ Իսկ ժողովուրդը չունի այդ ռեսուրսը։ Չնայած ռեսուրս ունեցողը եւ առանձին անհատներ փորձել են դիմել ձեր ղեկավարությանը եւ անարդյունք մնացել
Դրա մասին մենք կարող ենք հետագայում խոսանք, պարոն Աբովյան։ Դրա մասով ինչ կասեք, շահառուների մասով, որ շահառուները պետք է համագործակցեին տարական մակարդակով, այսքանը։ Շնորհակալություն, մի անգամից ասեմ, շահառուներ չեն, այլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ես հասկանում եմ կոնտեքստը, որ ավելի ճիշտ լինի։ Ինչ վերաբերում է համագործակցության, այստեղ ոչ թե համագործակցություն, մենք Եսին վերի արդին ծորեն չենք ու ժողովուրդը առանձին չի, որ մենք կնենց գանք, նստենք ժողով ջան, եկեք համագործակցենք։ Մենք ժողովրդի մի մասն ենք։ Մենք այս կամ այն առումով միշտ էլ այդ process-ի մեջ ենք։ Ինչ վերաբերվում է մնացած հարցերին, ապա ես իզուր չասեցի իմ խոսքի ամենասկզբում, որ ոչ մի բան չի ավարտվել։ Եվ բոլոր օրինական ես ընդգծում եմ, սահմանադրությամբ նախատեսված, փառք ասում նույնիսկ այս ոչ լիարժեք սահմանադրությունը, բայց այնուամենայնիվ ինքը հնարավորություն է տալիս։ Եվ ամենակարևորը, մենք թույլ չենք տա, որ այս կամ այն, ու չեմ ասի քաղաքական ուժ, որովհետև ըստ էության կոնսոլիդացիոն գործընթացը բարգավաճներ սկսե, երբ որ կոնսուլտացիաներ սկսեցին կոնսոլիդացիայի եւ ամսի 14-ին հունիսին գրեթե բոլոր իրական քաղաքական ուժերը հավաքված էին կենտրոնական ընտրական հանձնաժողովի առջև։ Այստեղ խնդիրը ավելի խորքային է։ Այստեղ խնդիրը նրանումն է, որ մենք չպետք է տրենգի պարենք իշխանության թուրքերեն ոնց է դուդուկ չգիտեմ։ Դուդուկի տակ։ Հա, ոչմ, իրանց այդ բանի տակ, ինչի համար, որտեղ նախատեսված էր նվազագույնը խռովություն, հա, իրանք տենց էին ուզում, որ մարդիկ դուրս գան այդ, գիտեք, անարդարության գոլորշին սենց, դուրս գա մարդկանց ջարդեին, բերդերը լցնեին ու այն ընդվզումը, որը մարդկանց մեջ կար, ուղղակի գետով տային, մենք կարողը չենք հասկանում դա։ Երբ որ մենք մի ունիկալ իրավիճակում ենք, իշխանությունը կայնում է կոչանում, ասում դուրները չի գալու ժողովրդին հանեք դուրս։ Չհասկանալով, որ դրանով ինքը ըստ էության ապացուցում է այն պահը, որ ինքը ապա լեգիտիմ է։ Ոչ մի իրան հարգող իշխանություն երբեք տենց բան թույլ չի տա։ Հարգող ես նկատի ունեմ համոզված իր նվազագույնը մի քիչ ուժերի կամ հաղթանակի միջև։ Այո, շատ բարդ է։ Այս նախադասությունն էլ ասեմ ու երևույթի կնստեմ։ Այո, շատ բարդ է։ Հա, էլի։ Հիմա չնայած մի բան էլ ասեմ, չգիտես լավ ու վատը որն է։ Այստեղ գոյություն ունի հետևյալը։ Բոլոր գործողությունները, որոնց մենք ականատես ենք, մենք պետք է աշխատենք անել, որքան էլ զավեշտալի չհնչի, օրենքի եւ սահմանադրության շրջանակում։ Բայց դրա հետ մեկտեղել ոչ մի պարագայում չպետք է թաքնվենք նաեւ այդ խոսքերի ետևում ու ոչ մի բան չանենք։ Կան չէ, տենց բան, ազնիվ լինեն, կան չէ մարդիկ։ Տենց թաքնվում են այդ խոսքերի ետևում ու ոչ մի բան չեն անում, չէ։ Բայց կրկնեմ, չէ, կամերան օրենքի եւ սահմանադրության շրջանակներում, շնորհակալություն։